Սոցիալ դեմոկրատ Հնչակյան կուսակցության վերջին համագումարից հետո կուսակցության ներսում սկսած հակասությունները այսօր արդեն նոր երանգ են ստացել։ Արգանդից Շիխարյան դուրս եկավ մի կառույց, որը կոչվեց Հնչակյան։ Ասացի, եթե ցանկանում են որպեսի համահնչակյան կառույցի Հնչակյանության անվան վրա ճակատին խարան դրվի դավաճանին, մենք այսօր պետք է լքենք հակը։ Այդտեղից եղավ առաջի խոշոր բաժանումը։ ՍԴՀԿ-ի մյուս թևի ներկայացուցիչ Վահան Շիրխանյանը պնդում է, որ համահայկական Հնչակյան կառույցը ունի միասնական ծրագիր, որը եւ իրենց մոտ է, իսկ դավաճան որակողներին էլ խորհուրդ ունի։ Ինձ համար տարօրինակ է, որ մարդիկ, որոնք 2 տարի եւ ավել հեռացված են կուսակցությունից, շարունակում են հանդես գալ այդ կուսակցության անունից։ Հեռացված են կուսակցության գաղափարախոսությանը դավաճանելու համար։ Պետք է գոնե այնքան էթիկա ունենան, այնքան բարեկրթություն ունենան, ես չգիտեմ, որ հասկանան, որ եթե վտարվել են, իրավունք չունեն խոսել այլևս այդ կուսակցության անունից։ Պետական ռեգիստրում արդեն 2 սոցիալ-դեմոկրատական հնչական կուսակցություն կգրանցված, 2 ատենապետով՝ Գևորգ Պերկուպեկյան և Լյուդմիլա Սարգսյան։ ՍԴՀԿ ատենապետ Լյուդմիլա Սարգսյանի կարծիքով շուրջ 1 տարի Գևորգ Պերկուպեկյանը դիմել է ոստիկանություն, Լյուդմիլա Սարգսյանը գողացել է կնիքը ու չի վերադարձնում։ ՍԴՀԿ-ի անվան տակ եղծիքը իրականացվել, արձանագրեց ատենապետը հայտարարելով, որ կուսակցության 8-րդ համագումարը, որտեղ Պերկուպեկյանը ատենապետ ընտրվել, չէր կարող լինել, քանի որ դրա իրավունքն ունի միայն կենտրոնական վարչությունը։ Հայազգային կոնգրեսի անդամ ՍԴՀԿ-ն մտահոգված է գործընկերներին հարվածի տակ չդնելու համար, արջևում էլ ընտրություններ են։ Բաղը կասեն, ՍԴՀԿ-ն խնդրեմ, Պերկուպեկյանն է, որը չի ստորագրել հրճակագիրը ՀԱԿ-ի, եւ ամբողջ ցուցակը գցեն հարցականի տակ։ ՍԴՀԿ-ն դիմել է դատախազություն հանցագործությունը բացահայտելու նպատակով։ Վահան Շիրխանյանին այդ ընթացքը այնքան էլ չի մտահոգում։ Ազատ երկիր է, կարող են դիմել, կարող են չդիմել, իրանց խնդիրն այդ մանր-մունր բաներով ես չեմ հետաքրքրվում։ Իսկ դատախազության գլխարկը այս դեպքում ծանր է լինելու, ապա կուսակցական կառույցը ստիպված զբաղվելու է ներկուսակցական հարցերով։ Կարնե Մանգասարյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։